հասկանա, որ իր երեխուն էլ չի տեսնելու կամ հեռվից հա տեսնելու, որ տենց ապրի։ Բա ինչ անես, հո ինքնասպան չես լինելու, ես ա մեր ճակատագիրը, պիտի հաշտվենք ու ապրենք։ Ռուբենը լավ մարդ ա, բոլորին օգնում ա, բայց մայրիկդ ճանաչում ա Ռուբենին, որ տենց վստահում ա։ Ինչ-որ բան են, չէ՞ր։ Աշոտը Ռուբենին ինչ-որ բանի մեջ էր մեղադրում ու ինչ-որ բան էր պահանջում, ու Ռուբենն է շատ ճղայնացած էր։ Հետաքրքիր ա։ Վերջ, էլ չեմ կարի։ Ուֆա, ուֆա։ Վերսեք եք։